2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանված արցախցիներին հյուրանոցային տնտեսություններում ժամանակավոր տեղավորելու հարցն է պետական նախարար Գուրգեն Ներսիսյանի հրավիրած խորհրդակցության առանցքային թեման։ Պետությունը հարյուրավոր միլիոնների հասնող գումարներ է ծախսում բնակտարածքով ապահովելու տեղահանված քաղաքացիներին։ Պետական նախարարը հյուրանոցների ծառայությունների գների թեման է մտահոգիչ համարում։ Թեև մեկ միավոր ծառայության գնման գինը մի քանի անգամ վերանայվել էր, այդուհանդերձ կարծում եմ, որ հիմա նույնպես ունենք չհիմնավորված գներ։ Ես հիմա ունեմ Արցախում ստեղծված իրավիճակի անձնական իմ գնահատականը, որի համաձայն Արցախում ապրող մարդիկ հիմա չպետք է հետապնդեն մեծ շահույթներ ստանալու նպատակ։ Բոլորս պետք է համախմբվենք պետության շուրջը և սրտացավորեն մտածենք, թե ինչպես կարելի է համատեղ ուժերով հաղթահարել ստեղծված իրավիճակը և համատեղ ուժերով աջակցել մեր այն հայրենակիցներին, որոնք տարբեր պատճառներով հիմա հավելյալ խնդիրների առաջ են կապ։ Պետության կողմից բնակարանների ձեռքբերման գործընթացը տեղի է ունենում բնակարանների վարձակալության և հյուրատնային ծառայությունների գնման եղանակով։ Արդյունքում հետպատերազմյան Արցախում գրանցվեց անշարժ գույքի վարձավճարի կտրուկ աճ։ Ըստ պետնախարարի, սա առավելապես պետության կողմից թույլ տրված սխալների հետևանքն էր, բայց կար նաև որոշակի հրատապություն և հապճեպություն, ինչը զրկեց բոլոր քայլերը կառավարելի դարձնելու հնարավորությունից։ Հանրության մի մասը իր ուսերին կրում և տանում է մերօրյա վիճակի ողջ ծանրությունը, իսկ մեկ այլ խումբ ծպտյալի կարգավիճակում կարծելով, թե ոչ ոք տեղյակ չէ կամ այս ամենն աննկատ է, հարստություն է կտակում։ Մտածում է ինչպես պետության հետ այս կամ այն գործակի մեջ մտնել ու շարունակաբար եկամուտ ստանալ։ Ես չեմ ասում, որ եկամուտ ստանալը կամ աշխատելը վատ կամ բացասական երևույթ է, բայց մյուս կողմից չափի ու համեմատության պետության հնարավորությունների գնահատման հարց կա, որը չի կարելի անտեսել։ 2021 թվականի երկրորդ կիսամյակից սկսած կնքվող պայմանագրերի սակագները աստիճանաբար իջեցվել են։ Սակագները կազմելիս հաշվի են առնվել մատուցվող ծառայությունների որակը և կենցաղային պայմանները։ Վերանայվել է հյուրանոցային ծառայությունների մատուցման դիմաց վճարները, սահմանելով սննդի մատուցման ծառայության դիմաց 1 օրվա համար 1 անգամյա մատուցմամբ նոր սակագին 1500 դրամ, գիշերակացի ծառայության դեպքում 1 անձի համար մինչև 2022 թվականի մայիսի 1-ի ընկած ժամանակահատվածի համար սահմանելով 3600 դրամ, 2022 թվականի մայիսի 1-ից նոյեմբերի 1-ի ընկած ժամանակահատվածի համար մինչև 2500 դրամ։ Ուսումնասիրությունը ցույց է տվել, որ կան հյուրանոցներ, որոնց տարեկան շահույթը կազմում է տասնյակ միլիոններ, որոշ դեպքերում գերազանցում է 100 միլիոնը, անհամեմատ շատ մինչև պատերազմը ունեցածից։ Պետական նախարարը հայտարարել է, ժամանակն է վերադառնալ խելամտության ու ողջամտության սահմաններ, իսկ պետության հետ բոլոր հարցերում հարաբերությունները դարձնել փոխշահավետ։ Սա մի մեթոդ է, որի միջոցով տևական տարիներ պետությանն օգտագործել են սեփական նպատակների ու կարիքների համար, ենթարկել են շանտաժի ու ստացել պահանջածը, բայց այս ամենին պետք է վերջ տալ։ Հետևաբար խնդրում եմ և հանձնարանում եմ, ամենևին չտրվել այդպիսի երևույթներին, ամբողջությամբ ազատ եղեք քննադատվելու մտավախությունից և պատասխանատվորեն տեր կանգնեք ձեր կողմից ու մեր կողմից ընդունված որոշումներին։ Խորհրդակցությանը ներկա պատգամարմիններն արտահայտել են իրենց դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Առաջարկություններով հանդես են եկել նաև Արցախի նախագահին կից գործող հակաճգնաժամային կառավարման և հանրային խորհրդի անդամները։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել հաջորդ հանդիպմանը հրավիրել նաև հյուրանոցային տնտեսությունների ներկայացուցիչներին։ Անիա Վանեսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։